հնատարյան ասքի զավակ ես, քույր և եղբայր, դու հնատարյան ասքի զավակ ես, բարձր բահե հայու անունդ, ըսկույժ խոսքիդ, գործիդ և ընթացքիդ, լավ մտածե աբա խոսե, ժամանակդ մի վատներ, դադարք խոսակցություններով և անիմաստ ըսի ըսավներով, լուրջ եղիր, բարձր նգարակրի դեր եղիր, չխոսած գշրե ըսելիքներդ, որբեսի երբ խոսիս, խոսքդ իր արժեք ունենա, չխոսիս բարձաբես խոսելու համար, եթե պիտի խոսիս, արդահայտես տունքես, թող խոսքերդ և արդահայտություններդ շինի չլան, գաղափար դուր, իմաստուն եղիր, խելք և իմաստություն սպրե քեզի մտիգներու մտքի մեջ, որբեսի իսկական զավակը ըլլաս քու իմաստուն հանջարեղ նախահայրերուդ, լավ ապրեք կյանքիդ այս քանի օրերը, որքան գրնաս բարի սերմ ցանե, բարի գործ ըրե, օրվան յուրաքանչյուր րոպեդ շահագործե, քու ազնվությունդ և վեհանցնությունդ ցույց տալու շրջապատիդ, փոխանակ ծաղրանքի առարգա դառնալու, քու նախանցալի ընթացքովդ շահե մարդոց հարկանքը, համագրանքը և հիացումը, գարթա, զարկացիր, միտքդ լեցուր լայն բաշարով, այդ ամպարած բաշարովդ պիտի նպաստես ընկերության բարձրացումին, բարելավումին և բարգավաճումին, քու տրական հետքդ պիտի ցկես հոն ուր գանցնիս, տանգակին են այս օրերդ, քույր և եղբայր, քիցիր զանոնք ապրիլ լավագույն կերպով, ճանապարհի մաքուր ընկերներ ունեցիր, որոնց միակ հոգն ըլլա հոգի և միտք ծագեցնել, հայ մշակույթ պահպանել, հարստացնել և տարածել, հարուստ մշակույթի և քաղաքակրթության դեր ցեղի հոգեզավակ ես, մշակույթով սնան է, մշակույթը հարազատ արդահայտությունն է ժողովրդի մտիմակիցին, ինքնության, ապրումներուն և զգացումներուն, բարձր բահե դրոշը բազմատարյա մշակույթիդ, նախահայրերդ գերդեցին զայն, կուրկուրա հայ մշակույթին վրա, հարաճացուր և ջոխացուր զայն, ժամանակը հարկե, նվիրականացուր, սրբացուր, բդղապերե զայն, մի թեքերիր փողոցները, աննպատակ, թուլամորթությունը և անդարբերությունը իսբար չնչե պարարանետ, դքնաչան աշխատասեր և օրինագելի եղիր, բծախնդրության բահե հայու պատիվդ, ժամանցի մի դարդուն քեզ, որբեսի չթադարգվիս, չսնանկանաս և չթադաբարդես տուն քեզ, ոչնչութենեն չես եկած աշխարհ, ամենակարող բարեխնամ և իմաստուն Աստուծո ստեղծագործությունն ես տուն, Աստված պետք ունի համագործակցությանդ աշխարհը և մարդկությունը շենցնելու և փառվոքելու, ստեղծված ես նաև բաժինդ բերելու ժողովրդի ծառայության և պայծառության, պախուստ մի դար քոյադևման ամենօրյա պայքարեն,
ջագդիտ արդար քրդինքով, զոհապերումով և շինար արփազուգով, այլ եղբայրերուդ և քույրերուդ հետ, բիդի գառուցանես ասքի տաբական, ասկմը առանց իր զավակներուն աչակցության և անց նվիրումին չի գրնար կոյադևել, շնչել, կործել, իրականացնել իր ցկդումները ու երազները։ Շատ ցկդումներ և երազներ գորրե մեզ, բաց է ասպարեզը, նետվե աներգյուղ, գեղեցիկ քարմը ավելցուր, հայագերտ գառույցին վրա, շքեղացուր, գեղադեսիլ և հմայիչ դարձուր զայն, որբեսի անով հբարդանաս և բարձրաջագատ ներգայանաս մարդկային քաղաքագիրտ ընկերության դիմաց։ Բարեկամ օդարեն ոչինչ հուսա, օդարը քեզ չուզեր, թուն քեզի վստահ է, միացիր եղբայրներուդ, ուժերը հավաքե և բազմապատկե, պիտի քերազանցես տուն քեզ, Աստուծո քեզի բարգեւած սիրքերով և դաղանթով պիտի հասնիս նպատակիդ, պիտի հանդիսանաս քաչարի և ստեղծարար ասկիդ հարազատ զավակ, պիտի զովացնես ասկիդ հոգնած սիրտը, պիտի ամոքես ու պալասանես ցավերը։ Շնորհակալություն, Հայրանդոն Աթամյան։